Ran Metz. Մեր թվարկությունից առաջ 69 թվականի գարնանը, երբ Տիգրանի զորքերը կռվում էին Եգիպտոսի մոտ, ռոմեացի զորավար Լուկուլլոսը մտավ Հայաստան. Մինչև Հայաստան մտնելը Լուկուլլոսը Կապադովկիայի ծովթի ու այլ երկրամասերի ազդեցիկ կառավարիչներին արդեն կաշառել էր, որի շնորհիվ էլ ապահովել էր իր բանակի անարգել երթը դեպի մեծ հայքի սիրտը. Ռոմեացիների դեմ նախ դուրս եկավ Տիգրանի զորավարներից Մեհրուժանը, որը սակայն պարտվեց. Լուկուլլոսը հասավ Տիգրանակերտ ու պաշարեց հայոց նորակերտ մայրաքաղաքը։ Պաշարումը տևեց ավելի քան 6 ամիս։ Տիգրանին հաջողվեց փոքրաթիվ մի զորամասով ճեղքել ռոմեացիների շղթան, մտնել քաղաք և ազատել այնտեղ գտնվող իր կանանոցն ու արքայական գանձերը։